Հարևան շենքերից այստեղի բնակիչներին նախանձում են հատկապես ամռանը։ Շատ լավ բան է, շատ լավ բան է, ամեն տեսակետից լավ բան է։ Եթե մենք վերցնենք, համեմատենք ուրիշ համատերությունների հետ, մոտավորապես մի 4-ից 5 միլիոն դրամ խնայում ենք մենք։ Տաք ջուրն այստեղ անվճար է, արևն է հովանավորը։ Կուտակիչները տեղադրված են այս շենքում, ընդհանուր ծավալը 16,000 լիտր։ Հիմա տեսնում եք, ծախսը գնում է, ընթացքում է։ Եվ այսքան ջերմաստիճան ամեն կասկադի մեջ պահպանվում է։ 80 ընտանիքի համար 16,000 լիտրանոց բաքերը տաք ջրով լցնում են ապակյա այս մարտկոցները։ Դրանք տարածվում են 400 քառակուսի մետրի վրա։ 7 տարի է աշխատում են, կարծես նոր լինեն։ Արևային կոլեկտորների ապակիները տնում են հղկված զակալյոննի, որպիսի գրադից կամ մի կարկուտից պաշտպանված լինեն ամենաքիչը։ Այս համակարգը կարելի է օգտագործել 30-ից 50 տարի։ Դա օգնում է, որ մեկ ընտանիքը տարեկան խնայի մոտ 100,000 դրամ։ 5 տարում ինքնարժեքը վերադարձվում է, նրանից հետո տաք ջուր ստանում են անվճար։ Արևային այսպիսի մարտկոցներ կարելի է տեղադրել ցանկացած առանձնատան կամ շենքի տանիքին, նաև հարավային պատին։ Գինն էլ առանձնապես բարձր չէ։ 5 հոգանոց ընտանիքի լուծումները կարող են սկսվել 300,000 դրամի կարգի լուծումներից, մինչև, եթե ասենք ամենապարզ համակարգի դեպքում, եթե միքիչ ավելի բարդ համակարգ է ուզում, կարող է լուծումը գնալ մինչև 1 միլիոն 100-200 հազար դրամ։ Արևային մարտկոցները, սակայն, հարմար են տեղային օգտագործման և տաք ջուր ունենալու համար։ Արևից էլեկտրաէներգիա քամելը չափազանց թանկ հաճույք է։ Ամենաէժան կայանները, որոնք արևային կարող են կառուցել, դա 1 կիլովատ ժամը 80-ից 100 դրամն է։ Որպեսի հասկանալի լինի, դա մեզ թիվետ է փոքր հեկերի միջին գինը, արտադրության կամ ցանցերի կողմից գնվող միջին գինը, դա 18 դրամ է։ Պետությունը օրենքով պարտավորվում է գնել արտադրված այլընտրանքային էներգիայի ամբողջ ծավալը, եթե լիցենզիա տրամադրի 1 կիլովատ ժամը 100,000 դրամ ինքնարժեքով արևային կայանին, բնակիչների համար էլեկտրաէներգիայի սակագինը կտրուկ կբարձրանա։ Այս պատճառով էլ հապաղում է, արևային էներգիայի գնման սահմանային սակագին սահմանված չէ, բայց դիմողներին իբրև վերին շեմ ներկայացնում են հողմային էներգիայի սակագինը 35 դրամ։ Սա պետության կողմից գնվող էներգիայի ամենաթանկ տարբերակն է։ Ընդամենը ունենք 1 գործող հողմակայան, որը ընդամենը 2.5 մեգավատ զորությամբ հողմակայան է, ընդամենն արտադրում է 2.8 միլիոն կիլովատ ժամ էլեկտրաէներգիա։ Այս հողմակայանը Լոռիում է, Պուշկինի լեռնանցքում, կառուցվել է Իրանի դրամաշնորհով։ Այնքան էլ մեծ չէ, իտալացիների առաջարկով շուտով կկառուցվի նոր 10 անգամ ավելի հզոր հողմակայան Քարախաչում։ Դրա արտադրած էներգիայի սակագինը ևս 35 դրամ է հաշվել։ Ամենամատչելի էներգիան արտադրում են փոքր հիդրոկայանները, միջինը 18 դրամով։ Այս պատճառով էլ ոլորտը առավել զարգացած է։ Մեր երկրում գործում է 141 փոքր հիդրոկայան 225 մեգավատ հզորությամբ։ Վերականգնող էներգետիկան Հայաստանի Հանրապետությունում համարվում է գերակա ուղղություն։ Ցանկացած ծավալի, ցանկացած ժամանակահատվածում արտադրված ամբողջ էլեկտրաէներգիան 15 տարվա ժամկետով անվերապահորեն գնվում է։ Գիտնականները մտմտում են նաև կենսաբանական զանգվածից ու ստոր երկրյա ջրերից էներգիա կորզելու նախագծերի վրա։ Առաջարկներ կան, կիրառելի ու շահավետ տարբերակ առայժմ չկա։ Ժամանակի հետ, սակայն, տեխնոլոգիաները զարգանում են և չի բացառվում, որ առաջիկայում այլընտրանքային էներգիայի ինքնարժեքն իջնի այնքան, որ այն կայուն ու զգալի տեղ զբաղեցնի քաղաքացիների օգտագործած էներգիայի ընդհանուր չափաբաժնում։ Աննա Բալյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։